Այնուհետև Եսայի 3 մայրաթոռի վրա հերթական ոտնձգությունը տեղի ունեցավ, բայց հավատավոր ժողովրդի միասնականությունը ցույց տվեց, որ մայրաթոռը անսասան է։ Ինչպիսին է երեկվա իրադարձություններին ձեր գնահատականը եւ վեհափառ հայրապետի վերաբերմունքը այս ամենին ինչպես է հիմա վեհափառ հայրապետը տեսնելով հավատավոր ժողովրդին իր կողքին։ Վեհափառ հայրապետը իր առաքելության մեջ ամուր է եւ հաստատուն է եւ բնականաբար մայրաթոռի բնականոն գործունեության առումով որևէ բան փոխված չէ եւ մայրաթոռը ի դեմս վեհափառ հայրապետի միաբանության շարունակում է իր գործունեությունը, իր առաքելությունը։ Երեկվա դեպքերի հետ կապված պարզապես ցավալի է այն իրողությունը, որ մենք կարող ենք այսպիսի փաստի անդրադառնալ, բայց ամեն դեպքում մենք գիտենք եւ վստահ ենք, որ մեր ժողովուրդը, մեր հավատացյալ հայորդիները եկեղեցու կողքին են, եկեղեցու իբրև հավատացյալներ ամուր են կանգնած իրենց հոգևոր զգացումների եւ ապրումների մեջ եւ բնականաբար իրենց համար եկեղեցին, մեր ժողովրդի համար եկեղեցին կարևոր արժեք եւ կարևոր հոգևոր կառույց է, որը որ միշտ պետք է պահպանել, ամենակարևորը ոչ թե գոռալով, այլ աղոթքով, հավատարիմ մնալով եկեղեցուն եւ եկեղեցու վարդապետությանը։ Տեր, Եսայի 10 եպիսկոպոսները երեկ այստեղ Վեհարանի դարպասների առջև նշեցին, որ քարտուղարություն նամակ են փոխանցել Վեհափառ հայրապետի հրաժարականի պահանջով եւ որ հաջորդը իրենք են գալու Մայր տաճարում աղոթք անելու, ժամերգություն կամ պատարագ անցկացնելու։ Վեհափառ հայրապետը արդյոք ծանոթացել է այդ նամակի բովանդակությանը եւ դիրքորոշումը ինչպիսին է։ Ես նամակի բովանդակությանը ծանոթ չեմ, կարող եմ ենթադրել մոտավորապես այդ բովանդակությունը ինչպիսին պիտի լինի։ Արձագանք, երբ որ այդ նամակին, եթե արձագանք լինի, մենք պատշաճորեն այդ մասին կծանուցենք։ Իսկ ինչ վերաբերում է Մայրաթոռում աղոթքի, Մայրաթոռի դռները, Մայր տաճարի դռները բոլորի համար բաց են եւ ցանկացած պահի որևէ մեկը կարող է գալ իր աղոթքը բարձրացնել մեզ հետ միասին։ Ավելին ավելացնելու բան չունեմ։ Տեր Եսայի, մի քանի անգամ Մայրաթոռը զգաստության կոչ է արել։ Ես ուզում եմ հասկանալ գործող կարգի համաձայն, հա, ինչպես է այդ ընթացակարգը, քանի անգամ կարող են այդ զգաստության եւ այլ կոչեր լինել եւ երբ է դրան արդյոք հաջորդելու է արդեն կարգալուծության հարցը կոնկրետ այս նշված 10 եպիսկոպոսների մասով։ Գիտեք, Մայրաթոռը շարունակում է կանոնականության սահմաններում եւ իր գործունեությունը եւ այդ կոչերը հնչեցնել, եւ սա պրոցես է, սա գործընթաց է, որը ամենակարևորը լինի այդ կանոնականության սահմաններում, պահպանելով եկեղեցու առաքելություն անխաթար, մնացածը ընթացք է եւ առաջիկայում կտեսնենք։ Եվ մի ճշտող հարց էլ, Մայրաթոռը տարածել էր հաղորդագրություն, որի համաձայն Գերագույն հոգևոր խորհրդի անդամների փոփոխություններ է եղել, սակայն չի նշվել, թե քանի անդամի եւ ովքեր են փոփոխությունների, այս փոփոխությունները ում են վերաբերում։ Օրինակ, Նյուզայմի տեղեկություններով, խոսքը Վրթանես Արցախի թեմի առաջնորդ Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի, Մասյացոտնտի թեմի առաջնորդ Գևորգ եպիսկոպոս Սարոյանի, Բալթյան երկրների թեմի առաջնորդ Վազգեն արքեպիսկոպոս Միրզախանյանի մասին է։ Մեր տեղեկությունները կխնդրեմ հաստատել կամ հերքել, եւ արդյոք այս երեք եպիսկոպոսներից բացի այլ անձանց եւս փոփոխություն եղել է, թե ոչ։ Այդտեղ նշված տեղեկությունը իրականությանը չի համապատասխանում, որովհետև այնտեղ որոշակի սխալներ կան։ Գերագույն հոգևոր խորհրդի կազմից դուրս են եկել Աբրահամ Սրբազանը, Գևորգ Սրբազանը եւ Վազգեն Սրբազանը։ Իսկ նրանց ովքեր են փոխարինելու։ Փորձեմ, եթե փորձեմ անունները ճիշտ հիշել, փոխարինելու են Մակար Սրբազանը, Սյունիքի թեմի, Վիրահայոց թեմի Սրբազանը, Կիրակոս Սրբազանը եւ ինչպես Տեր Վահան եւ չէ, Վահան Սրբազանը, հիմա կհիշեմ անունը, ուղղակի պարզապես ուզում եմ նշել, որ Գերագույն հոգևոր խորհրդի անդամները, հոգևորական անդամները ընտրվում են կամ նշանակվում են կապված աշխարհագրական դիրքից, աշխարհամասից եւ նաեւ տվյալ թեմի առաջնորդ լինելու հանգամանքից, այսինքն ընտրվում են այն թեմի առաջնորդները, որոնք ըստ կարեւորության թեմերի առաջնորդները, եթե նախկինում Վիրահայոց թեմի առաջնորդը Վազգեն Սրբազանն էր եւ այդ կարգավիճակով ինքը Գերագույն հոգեւոր խորհրդի անդամ էր, եւ հիմա Կիրակոս Սրբազանը իրեն փոխարինեց, ինքնաբերաբար իրավունքի ուժով հաջորդ թեմի առաջնորդը Գերագույն հոգեւոր խորհրդում նախկին առաջնորդի տեղն է զբաղեցնում, ինչպես դա եղավ Ֆրանսիայի թե հայոց թեմի պարագային, Ամերիկայի արևելյան եւ արևմտյան հայոց թեմերի պարագային եւ բոլոր նման դեպքերում։ Դե Եսայի Վազգեն Միրզախանյանը ոչ միայն միացել է այս եկեղեցու դեմ պայքարին, այլև տևական ժամանակ է լքել է իր հոգևոր թեմը եւ Հայաստանում է։ Արդյոք այս ամենը նաև հիմք չէ, որ հոգևորականը, ով թողել է իր թեմը եւ եկել է Հայաստան, սա էլ գումարած, այսպես ասած, նրան կարգալուծության հարց բարձրացվի։ Վեհափառ հայրապետի գիտությամբ է նա լքել իր թեմը եւ տևական ժամանակ գտնվում է Հայաստանում։ Վազգեն Սրբազանի պարագային ես մանրամասներին տեղյակ չեմ, որքան որ մենք տեղեկացանք, կա արգելք երկրից դուրս գալու, իսկ ավելին հիմնավորումներին եւ հիմքերին ես ծանոթ չեմ։ Հարցը քննության եւ ուշադրության կենտրոնում է, եւ ըստ այդմ արձագանք կլինի եւ նաեւ ծանոթություն կլինի այդ մասին։ Տեր Եսայի, Տեր Վրթանեսի մասին որևէ նոր տեղեկատվության տիրապետում եք, ինչպես Այս պահին Տեր Վրթանեսը բժիշկների հսկողության տակ է, վիճակը կայուն է, գիտակցությունը տեղը, պարզապես հիմա այդ 72 այդ ժամվա այդ ճգնաժամային վիճակն է, որ պիտի անցնի, աղոթենք եւ հույս ունենք, որ բարեհաջող այդ ճգնաժամային այդ կրիտիկական վիճակը կանցնի եւ կկազդուրվի։ Դե Եսայի, արցախցիները վեհափառ հայրապետին նամակ խնդրագիր էին ուղարկել, որ նա ընդառաջ գնա իրենց կոչին եւ Արցախի թեմի առաջնորդին փոխի։ Վեհափառը ստացել է արդյոք այդ նամակ եւ ինչ դիրքորոշում ունի այս հարցում։ Վեհափառը այդպիսի նամակ չի ստացել։ Վեհափառը տեղյակ է այդ ամենին ընդհանուր, այսպես լրատվամիջոցներից, հրապարակումներից, որտեղ դա բաց նամակ է եւ տեսեք, նման դեպքերում հոգեւորականների, սրբազանների պարագային նրանց նկատմամբ կիրառվող պատիժների կամ պաշտոններից հեռացման առումով ընթացքում եթե նման որևէ որոշում լինի, մենք պատշաճորեն դա կծանուցենք, բայց այս պահին այս ամեն ինչը գործընթաց է, որի մեջ բոլորս ակնկալում ենք, որ ամեն ինչ կլուծվի միասնականությամբ, եկեղեցու ներքին խաղաղությունը եւ միասնականությունը պահպանելով։ Աղոթենք, որ Աստված մեզ առաջնորդի եւ մեզ իմաստություն պարգեւի։ Շնորհակալ։